Կարող ա մի երկու խոսք ասեք, ինչու չեք վստահում այս իշխանությանը։ Իսկ ինչու վստահեմ, որ Արցախը հանձնեց, որ չգիտի իր պետության սահմանները 29 հազար քառակուսի Ադրբեջանից է հարցնում, տնտեսությունն է զարգացրել, բանակն է հզորացրել, մեր ազատագրված տարածքներն է պահել, Հայաստանի սահմանները մինչև հիմա ադրբեջանցիներ են գտնվում, Հայաստանի հենց սա երեկ Երևանի չափ տարածք են գրավել ու դուրս չեն գալիս։ Ինչը վստահեմ, որ սահմանադրությունն է փոխում թուրքերի թելադրանքով, որ երբ ասում Արարատը իրական Հայաստանում չի, իրական Հայաստան Արագած սարն է, դա հայի մտածելակերպին, հայի հարիր խոսքեր են, որ գենոցիդը կասկածի տակ է դնում, ոնց կարելի է, նույնիսկ թուրքերը շատ անգամ գենոցիդը արդեն կասկածի տակ չեն դնում։ Ոնց վստահեմ, վստահելու ոչ մի բան չկա իրան։ Շնորհակալ ենք սպառիչ պատասխանի համար։ Բարի երեկո ձեզ։